Արցախի հարցի հետ կապված ես ունեցել եմ միշտ մեկ պատկերացում, լուծում, որ պետքա լուծվի։ Այն ինչ որ ասենք երկրի ղեկավարը, վարչապետը, ասենք տարբեր տեղեր արտահայտում էր Արցախը, Հայաստանը եւ այլ եւ այլ այդպես այդպիսի բաներ, դա ոչ մի լավ բանի մեջ չի բերել, ասենք դա անդադ խնդիրներ առաջացրել է։ Ես կարծում եմ, որ մենք Արցախի հարցը լուծել ենք եւ Արցախի հարցի լուծման գլխավոր բանալին գտնվում է Երևանում։ Ոչ թե դա եվրոպական երկրներում կամ Միացյալ Նահանգներում կամ Ռուսաստանում կամ Ադրբեջանում կամ Թուրքիայում, այլ գտնվում է Երևանում։ Որքան մենք համերաշխ լինենք, որի արդյունքում որքան մենք ուժեղ պետություն ունենանք, որքան հզոր լինենք, մենք այդ հարցը այդպես կպահենք, որը մեր օգտին է։ Ցանկացած այլ բանակցություն, որը հիմա գնա, դա լինելու է մեր ուզածի զիջումները։ Այսինքն մենք ինչ որ բան պետք է զիջենք։ Մենք հիմա իրան զիջելու որևէ բան չունենք, մենք պետք է մեր երկիրը հզորացնենք։